Այսօր այս նստա մեր նիստերի, քարոյա նիստերի ընթացքում նմանատիպ որևից է նախագիծ բերվել է, որը մերժվել է։ Այս հարցերը կարելի է խորհրդի նիստում քննարկել, թե ոչ։ Սրանք հարցեր են, որոնց պատասխանին սպասում են նաև մեր հասարակության անդամները եւ բոլորը։ Ու ամեն նիստերից առաջ չեք բերել այս հարցը, դուք չեք բերել այն հարցը։ Բերեք դուք։ Եկեք նախապես քննարկենք, մենք էլ ենք բերում առաջարկություններ, որոնք չեն ընդունվում ազգային ժողովի կողմից, պետք չի սրանից շոու սարքել։ Եվ երկրորդը գալիս է, կեստեղ ասում եք, որ այս քննարկմանը տրամադրեցինք երկար ժամանակ, որ կարելի էր ավելի կարևոր բաների տրամադրել։ Ո՞վ բարձրացրեց այդ հարցը, մենք։ Դուք բարձրացրեցիք, հետո բողոքում եք, որ մենք քննարկում ենք ձեր բարձրացրած հարցերը։ Եթե դրան չանդրադառնանք, պիտի ասեք չանդրադարձակ։ Մենք իզուր ժամանակ ենք պատնում։ Կան եւ երրորդական, չորրորդական հարցեր, բոլորն էլ քննարկման կարիք ունեն։ Եվ ի վերջո մենք ամեն օր այստեղ միասին աշխատում ենք։ Կարելի է նախապես իրար հետ բանակցել եւ հետո գալ արդեն որոշումներ ընդունելու ազգային ժողովի դահլիճում։ Ես առաջարկում եմ ավելի այսուհետև լինել կառուցողական եւ բոլորս մեկս մյուսի այսպես ինչ որ շոուներ անելու, մեկս մյուսին մեղադրելու փոխարեն մի քիչ ավելի շատ ժամանակ տրամադրենք բուն հարցերին, կարծում եմ այդպիսով արդյունքը ակնհայտ կլինի։ Շնորհակալություն։